Ուրեմն կա մի հատ իրավիճակ, որին մենք կյանքում չենք անդրադարձել, այդ աղջիկ փախցնելն է։ Այսօր մենք անդրադարձել ենք այդ թեմային։ Հիմա պատկերացրեք իրավիճակ, որ փախցրել են աղջիկ եւ տարել են Հայաստանի հեռավոր գյուղերից մեկ։ Վաչե, Արմուշ եւ Գարիկ։ SS բանկերն է։ Ինչ է տատին։ Էй, տատիներ, ականջ արեք։ Ես մեռնեմ ես քո կյանքին, Թորես, մեռնեմ ես քո ջանին, ոչ կարամ քեսիդում, արմատ մաչեմ, ոյ մեռնեմ ջանին, տատին մեռնի քես։ Տատին ու դե պատ պատ պլատ։ Պլատ։ Տատ։ Տատ։ Տատին։ Ջան, բալաջան։ Ես աղջիկ եմ փախցրել։ Աղջիկ ես փախցրել, վայ ապրես դու, վայ ապրես, վերջապես։ Այդ գոմի գրուզը վրից ես բերեբրոս կանեմ, արդեն զսվել, մեռեմ ես, մալաջես, մալաջես։ Ապրես։ Մալաջես, տատին, ու դի բալաջ, պատ, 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 ջան, ջան, ասա բալաջան։ Ասա բալաջան։ Հիմա այդ աղջկան փախցրել բերել եմ արդեն որ ուծուր ամուսնանամ էլի։ Քաղաքից աղջիկ, հա։ Քաղաքից։ Հա։ Այ դի արդեն վատա, բայց գոմի մամենը ոնց անել այդ աղջիկը։ Ուրսի։ Քաղաքից շատ վատ, բայց քաղաքից ո՞րտե՞ղ ես, լավ։ Բանգլադեշից։ Բանգլադեշը մի քիչ ույս է տալի, մի քիչ Ոյսինը շույկա։ Իսկինջասը ինչ անում աշյան։ Էյ, ուսանողա էլի ոցուր սովորում ա, ուսանում ա էլի։ Ուսանողա որտե։ Գյուղ ինստիտուտ։ Գյուղ ինստիտուտ։ Բինգո, ջան։ Ջան։ Ապրես, մալաջես, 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 մերդեմ կյանքին դատին ու դիբալա։ Ես ո՞մ եմ այդ պրոբլեմ կա, էլի։ Այ, այդ բանից հետո ի՞նչ պրոբլեմ ասի ջան։ Ի՞նչ պրոբլեմ։ Ա, ուծուր չեմ կարում, համոզ եմ որ էսի անկողին պարկ, էլի։ Բանց։ Ճաս կաց արի ջան, աշեն, դիտաց կամ դիմես նո բանակ, ճաս կա, յու ինստիտուտ ավարտած է։ Աչի կարդամ դիմես նո բանակ։ Ամենի ամել ես էլ օբշի ուզում եմ էլի ոնց որ։ Սամեց խոշիտ բրաշնի տանեց, էլի։ Ասաս չեն կարում մեզնաբանան։ Ես չեմ կարում էլի։ Ասա կրավատը դա։ Դատարկ լոժա է էլի։ Դե լավ մի մտածի Թորես, Վազգենչիկ ջան, դու վարիմ Թորես ես ես քո կյանքին մերդեմ։ Կանչ ես ան այդ տատին ոնց է սաբլասնի ծանում։ Կանչ ես ան ոնց է սաբլասնի ծանում։ Այստեղ չէ։ Այ քույս, լավ է, առաջ։ Ձերդ քաշի, անտաշ։ Ես անայ ոնց է տատին։ Որի, ինքնա տատի։ Ամեն, այ, արեսեմ։ Դու գնա։ Ես ինձ պարկստեմ, ես ինձ կդամ թափողը։ Լավ է։ Մարե, վասի ջան։ Բարե։ Ես Վազգենի տատն եմ։ Անունը ինչ ո՞, Ազիզ ջան։ Սյուզի։ Սյուզի։ Սյուզի, մեր ոչխարներին չես խուզի։ Հումոր եմ անում, էլի, հումոր եմ անում, սիտուացիան փափկացնում եմ, հումոր եմ անում։ Հասկացա։ Ախը ուրախացար ու մորը դուրս տեկա։ Հա, շատ։ Հա, դե պարկի հանգստացի, պարկի։ Չի հասկացա։ Այմար պարկի հանգստացի, Վազգեն։ Մյատ հանգստացիլ է։ Վազգեն վու։ Ասի ժան, ախր ես, դու սախալ ինձի հասկացար, ես ընդհամեն ասի մյատ իրարյած ծանոթանա, կոֆի աբանա, գրիս մեր դրիտը թոզո հարսից բիտիսի կոֆի աբանա, իրարյած կոֆեք խմես։ Հա։ Հա։
Իսկ ով է փաստել? Ես չհասկացա, ուզում ես խափես որ տանես կրավատի մոտ, չեմ գնալու, չեմ պարկելու։ Ախրայ բալի ջան, քեսի փաստել իրերը ներտուն, ես մտածի որ կարող ավացածել, ես կարող ավացել ես։ Մյակ ջուրա բանա, մեր ուժը ջուրա քմես։ Հա, ջուր ուզում եմ։ Քմես, ես էդ հատին բեր, ես էդ հատին, ես էդ հատին այդ ջուրը բերմա։ Ահա, ահա ջուրը բերմա, տատին ջուրը բերմա։ Արի Չհասկաց այդ էլ ուզում ես խափես։ Մեկա ես քո տված ջուրն էլ չեմ ուզում, համ էլ ես անչափահաս եմ։ Ազիզ ջան, անչափահաս ես, կակրես կդառնաս չափահաս։ Ես միլիցիա կտամ։ Այ ցավը տանեմ, քել դու իմ վազգենիս դու հետ ուզում ես դու։ Մեկա չեմ պարկելու։ Ախր, ախր այ բալան ջան, ստեվ ախնալ բանչկա, բանչկա ստեվ ախնալու, նայ, նայ, տատի նայ, ծուցա տարի, նայ, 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 բս բո ես եմ, բանչկա, չեմ պարգելու, մեկ այչ ուզում ես արա, ես քո թորանը չեմ սիրում, ախր այ ծավը տանեմ, իրան սիրում ես, չես սիրում, էդ ինչ կապ ունի, Ես մի օրն է, ինքը վաղվանից ծաղկյան գետալյա Ռուսաստան, ես ու դու մեր կայֆերով մնում ենք, իրա սիրելը կավ չու նյանց ճան։ Չէ, չեմ սիրում, չեմ պարկելու։ Արա ես ինչ էլ է, հայմ էդլ է, աղջի ճան ինձ ինչ ասին, որ ես համաձայվել է, ինձ Ես գժի տեղես ինձ դրել, չեմ պարկելու։ Չհամաձայն, վար։ Ոչ։ Աղջի բայ ես գիտենց Հավայի գնացի։ Մի։ Ազիշ ջան, ախեր, ախեր, դու ախեր կորսնելու բան չունես, դու կորսնելու բան չնած ունես, բայց չունես։ Ազիշ ջան, ես ման սպացատրեմ, մյատ կոպիտ օրինակ բերեմ, դու հասկացել, մյատ կոպիտ օրինակ։ Աղջիկը, Երջանկանում է ամուսնանալուց։ Բայց դրա կոպիտը որն էր։ Այ անասուն։ Աղջի ջան, արի քեզ բան ասեմ, ստե, վախնալու բան չկա, էլի լուրջ եմ ասում, ստե, ասենք ինձի գիտես քանի անգամ եմ փախցրել, գիտես ինձի քանի անգամ եմ փախցրել, փախցրին կողի գեղը աննարատ ատտեկա։ Փախցրին էլ մյուս գեղ անարատ հետ եկա, փախցրին երկու գեղ են կողմ։ Էլի անարատ հետ եկար։ Ավիրին, ավիրին, այա տեղ են երկու գեղի տեղն էլ հանին, դրա համար, դրա համար Ազիզ ջան, պախարոշում ու քեզ ասում եմ, որպես Վազգենի տատի և պրոդյուսեր, արի, մյաս վեր ընգի։ Տատի ջան, ճշտացած որ ասեմ, Վախում եմ։ Վախում եմ։ Վախ, աղջի ջանը, դե վախնալ բանչկա։ Տատի ջան, բայց վախում եմ է։ Ազիզ ջան, ես Վազգենի տատ եմ, ես կես ասեմ, դե վախնալ բանչկա։ Տատի ջան, բայց շատ եմ վախում։ Այ ցավը տանեմ, ես իրա տատն եմ, փոքր վախտ լողացրել եմ, տեսել եմ, դե վախնալու բանչկա։ Բայց այլ է։